Առաջ կատարեցիք ձեր ընտրությունը, ընտրապայքարի եք դուրս եկել, Սևանում ընտրապայքարի եք դուրս եկել Սարգիս Մուրադյան դաշինքի և հանրապետություն կուսակցության հետ։ Ըստ էության ԿՊ-ն առաջին դեմքով հանդես չի գալիս, բայց մենք գիտենք, որ երրորդ դեմքով հանդես է գալիս, այս պարագայում հանրապետություն կուսակցությունը։ Ինչու ԿՊ-ն առաջին դեմքով հանդես չեկավ։ Կոնկրետ մեր քաղաքում ԿՊ-ն առաջին դեմքով հանդես չեկավ, որտեղ չուներ այդ տեխնացում, որը կարող էր հանդես գալ առաջին դեմքով եւ որևէ շանս չուներ հաղթելու։ Մեր քաղաքում էլ հույսով ենք կա ապագա ու առանց ԿՊ-ի։ Իսկ մյուս տեխնացումների առնչությամբ ինչ կարող եք ասել, նրանք իրական ընդդիմություն են թե իրական ընդդիմություն չեմ կարող ասել, որովհետեւ ճիշտն ասած ժամանակը ցույց կտա իրական ընդդիմություն են թե ոչ, բայց կարծում եմ, որ նորմալ կլինի ամեն ինչ, մենք ամեն ինչ կանենք հաղթելու համար, եթե հաղթանակ էլ չունենանք, ունենանք լուրջ ներկայացում տեղական ինքնակառավարման մարմնում, ավականու կազմում։ Եվ ինչ խնդիրներ կա այսօր Սևանում, սևանցիների ինչ խնդիրների առջև են կանգնած, վերջերս նաև տեսանք, որ տարբեր համայնքներում բոյկոտ էր, օրինակ ծովագյուղցիները ճանապարհ էին փակել ձկնաորսության հետ կապված պահանջներ էին ներկայացնում։ Այս ընտրությունները մեր համայնքում խոշորացված ունի մեծ յուրահատկություն, որ կոնկրետ երկու համայնք մեր ունեցած ինֆորմացիայով այս պահի դրությամբ Սեմյոնովկա և Ծովագյուղ համայնքը երկու համայնքներում մասնակցություն ընտրողների զրոյ է և դա յուրահատուկ բոյկոտի ձև է, որով իրենց բողոքն են արտահայտում, այս ան իմաստ չկշռադատված և հապճեպ ընդունված խոշորացման այս ծրագրի դեմ։ Ինչ ձայներ կարող է ունենալ ԿՊ-ն Սևանում և Հարակից գյուղերում։ ԿՊ-ն Սևանում կարծում եմ, որ շատ ձայներ, ԿՊ-ն ընդհանրապես ձայներ չի ունենա, իսկ այն կուսակցությունը, որը ինչպես տեսնում ենք ամբողջ Հայաստանի մասշտաբով, որտեղ արտախորհրդանական ուժերի հետ եթե հանդիպում է Նիկոլ Փաշինյանը աջ կողքում նստած միշտ Արամ Զավենի Սարգսյանը, ինքը երևի այս համայնքում նպատակարում էր գտել իր տեխնացիով հանդես գալ, կարծում եմ, որ շատ ձայներ չի հավաքի, շատ քիչ ձայներ կհավաքի, չգիտեմ ճիշտն ասած ինչա, բայց կարծում եմ, որ շատ չի հավաքի։